Փետրվարի 24-ին հայոց բոլոր եկեղեցիներում տոնախմբվեց Սուրբ Վարդան Զորավարի և նրա 1036 մարտիկների հիշատակության տոնը։ Վարդան անունով են ճանաչում բոլոր այն նահատակներին, որոնք 451 թվականին իրենց արյունը թափեցին Ավարայրի ճակատամարտում։ Այս հերոսամարտն այն բացառիկ պատմական իրադարձություններից է, որը բոլոր ժամանակներում ճակատագրական պահերին միավորելով հայ մարդկանց փոխանցել է նրանց ազգային ինքնության բարձր գիտակցություն։ Տոնի առիթով Արմավիլի թեմի Սուրբ Աստվածածին եկեղեցում Կարենին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ մատուցվեց Սուրբ և Անմահ Պատարագ, որի ընթացքում կատարվեց նաև քահանայական ձեռնարկություն։ Հանդիսավոր արարողությանը ներկա էին հայաստանյան թեմերի առաջնորդներ, մայրաթոռի միաբանությունը և բազմաթիվ ուխտավոր հայորդիներ։ Օրվա պատարագիչներ Դամասկոսի հայոց թեմի առաջնորդ Տեր Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանը։ Մարտից առաջ հոգևորականները ոչ միայն քաջալերում էին զորքին, այլև մկրտության և Սուրբ Պատարագի խորհրդով առավել ամրապնդում նրանց հավատն ու ոգին, և սեղան կանգնեցնելով ամենասուրբ խորհուրդը կատարեցին, պատրաստեցին նաև ավազան, և եթե զորքի բազմության մեջ չմկրտված մարդ կար, ամբողջ գիշերը մկրտեցին և առավոտյան սուրբ հաղորդություն ընդունեցին։ Ավարայրի ճակատամարտից առաջ կատարվածի մասին այսպես է գրել Եղիշե Պատմիչը. «Դարեր անց էլ Վարդանանց սերունդները, մեր հերոսները, մեր օրերի Վարդանները պայքարում են Վասն հավատո և Վասն հայրենյաց. Այո, առաքելահաստատ քրիստոնեությունը մեր ինքնությունն է և մաշկի գույնը, որոնք հնարավոր չէ փոխել», իր քարոզում ասաց սրբազան հայրը։ Դա ապացուցեցին պատմությունն ու ժամանակը։ Դա ապացուցում են շատերը նաև այսօր իրենց խոսքով ու գործով, այլև նորովի մեր հերոսները, հայրենիքի պաշտպանները իրենց նահատակությամբ և զոհաբերությամբ Վասն հայրենյաց և Վասն հավատո։ Այս պահին հայցում ենք սրբոց Վարդանանց բարեխոսությունը, որպեսզի ամենազորն Աստված հաստատուն և խաղաղ պահի Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը, անսասան պահի հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին, անսասան պահի հայրենիքի սահմանները խաղաղ և անկորության և ամրապնդի աշխարհասփյուռ հայությունը։ Մեր եկեղեցին երախտագիտությամբ սրբացրել է Ավարայրի 1036 նահատակներին Վարդան Զորավարի գլխավորությամբ, ցավոք սրտի չեն պահպանվել բոլորի անունները, հանուն հավատի նահատակված և սրբացված քաջերից էր նաև Կարենին Սրվանձկյան իշխանը, նրան նաև առաջադեմ անունն են տվել։ Ի պատիվ նրա սրբոց Վարդանաց տոնը նաև Կարենին երկրորդ ամենայն հայոց հայրապետի անվանակոչության տոնն է։ Արմաշ Սրբազանը մայրաթորի միաբանության և ներկահավատացյալների անունից շնորհավորեց հայոց հայրապետին հիշարժան օրվակապակցությամբ, մաղթելով, որ Տերը ծաղկում պահի նորին սրբության հայրապետական գավազանը հովվելու և առաջնորդելու համար հավատավոր հոտին։ Տոն անվանակոչության, որ մեզ բոլորին է, և Վեհապար Հայրապետի օրհնությամբ մենք նաև այսօր կդոնենք մեր բոլորին տոնը, որովհետև վարդանանք ենք մենք բոլորս այսօր մեր գործով, մեր խոսքով, մեր ջանասիրությամբ, մեր հայրենասիրությամբ և մեր նվիրումով, և այս բոլորի մեջ մեզ օրինակ կդառնա մեզի Վեհապար Հայրապետը, և գմախտեմ, որ Աստված դա քաջարող և արևշատ օրեր, երկար դարիներ, և միշտ ծաղկում պահ է հովվապետական և հայրապետական իր գավազանը, և իր առաջնորդությամբ հայ եկեղեցին կարողանա առաջնորդել մեր ժողովուրդը Հայաստանի մեջ, Արցախի մեջ և Սփյուռքի մեջ այս փոթորգոտ ալիքներին հասնելու համար դեպի խաղաղ, ապահով, նավահանգիստ։ Մայրաթորի արարողակարգային և արտաքին հարաբերությունների բաժնի տնօրեն Տերնաթան արքեպիսկոպոս Հովհաննիսյանի նախագահությամբ կատարվեց հայրապետական մաղթանք։ Եկեղեցականներն ու ժողովուրդը միասնական աղոթք բարձրացրեցին առաստված ամենայն հայոց կաթողիկոսության անսասանության և հայրապետի կենաց արևշատության համար։ Ամեն։
Լաննա Չիչակյան, Մեսրոպ Ավետիսյան, Տիգրան Մինասյան, Էդվարդ Ղարիբյան, Եկեղեցական կյանք։1981 թվականին նկարչի տանն առաջին անգամ ցուցադրվեց անվանի գեղանկարիչ Մայրաթոր Սուրբեջմիածնի ճարտարապետական հանձնախմբի և գերագույն հոգևոր խորհրդի անդամ Գրիգոր Խանջյանի վարդանանք կտավը։ Ականատեսները հիշում են, որ տպավորությունը ցնցող է եղել։ Մեծադիր կտավը հիացրել է իր անսպասելի լուծումներով։ 1983 թվականի սեպտեմբերի 26-ին վարդանանքը արդեն գոբելենի տեսքով առաջին անգամ ներկայացվել է Մայրաթոր Սուրբեջմիածնում, Վեհարանում։ Մեծամասշտաբ գոբելենը ստեղծվել է Վազգեն Առաջինի պատվերով։ Գրիգոր Խանջյանը ռադիոհարցազրույցներից մեկում խոստովանել է, որ երբ Վազգեն Վեհապարն իրեն ցույց է տվել հսկայական պատը և ասել, որ այստեղ պետք է վարդանանք գոբելենը լինի, պատի մեծությունը և խնդրի դժվարությունը սկզբում իրեն վախեցրել են, բայց կարճ ժամանակահատվածում իրագործել է այն։ Գոբելենի կենտրոնում պատկերված է ճերմակ նժույգին հեծած զորավարը Վարդան Մամիկոնյանը։ Աջ ձեռքին սուրն է, ձախով մարտահրավերի կոչ է անում։ Զորավարը շրջապատված է հայրենիքի ճակատագրով մտահոգ և հանուն նրա փրկության մեռնելու պատրաստ զինված մարտիկների բազմությամբ։ Սպիտակ հանդերձանքով ընդգծված է Վասն հավատքի պայքարի ելնելու կոչող Ղևոնդ Երեցի կերպարը։ Ավարայրի դաշտում զինվորների կողքին մարտնչում են նաև բոլոր ժամանակների հայ մեծերը, քանի որ ավարայրը ոչ միայն զենքի, այլև ոգու ու մտքի հերոսամարտ է։ Այսօր Գրիգոր Խանջյանի վարդանանքը զարդարում է նոր Վեհարանի մեծ գահասրահի պատը։ Գարեգին II ամենայն հայոց հայրապետը այդ սրահում է ընդունում իր պատվարժան հյուրերին և վարդանանց կերպարները անմահանում են նաև Վեհապար հայրապետի հետ նրանց պատմական լուսանկարներում։ Լիանա Չիչակյան, Եկեղեցական կյանք։ Փետրվարի 24-ին Էջմիածնի Սուրբ Աստվածածին եկեղեցում Դամասկոսի հայոց թեմի առաջնորդ Տերարմաշ եպիսկոպոս Նալբանդյանը քահանայական ձեռնադրության և ոծման արժանացրեց Մայրաթորի տարբեր կառույցներում և թեմերում սպասավորող 8 սարկավագների, պատարագը հանդիսապետում էր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Նվիրապետական յուրաքանչյուր կարգ ունի իրեն հատուկ աղոթքները, որոնցով Սուրբ Հոգու շնորհներն են հայցում ձեռնադրվողի համար, որպեսզի կարողանա իր պաշտոնը կատարել ավետարանական ուսուցումների և կանոնների համաձայն։ Մեր եկեղեցու հնավանդ ծեսի համաձայն քահանայական ձեռնադրությանը և օծմանը նախորդում է ընծայման կարգը, որը կատարվում է երեկո անժամերգության ընթացքում։ Ընծայումը ևս աղոթքներով և շարականներով հագեցած արարողություն է, որի ընթացքում ձեռնադրող եպիսկոպոսը թվարկում է եկեղեցու կողմից նզովված հերձվածները, իսկ ընծայյալները ծունկի իջած բարձրաձայն հրաժարվում են խոտորուղիներից։ Ընծայման կարգն ավարտվում է ձեռնադրող եպիսկոպոսի աղոթքով, որով նա տիրոջ երկնառակ շնորհն է հայցում ձեռնադրվողների համար։ Հաջորդ օրը ձեռնադրվողները ծնկաչոք բարձրացան խորան և հաստատեցին իրենց հավատարմության ուխտը մայր եկեղեցուն։ Սրբազան հայրը քահանայության կոչելով նորընծաներին սրբալույս մյուրոնով օծեց նրանց ճակատներն ու ձեռքերը և նրանց նոր հոգևոր անուններ շնորհեց։ Բարեշնոր Կամո Սարկավակ Թազայանը վերակոչվեց Տեր Ղևոնդ Քահանա, Դավիթ Սարկավակ Մովսեսյանը Տեր Ադամ Քահանա, Արտաշես Սարկավակ Ներսիսյանը Տեր Վարդան Քահանա, Սպարտակ Սարկավակ Իսրայելյանը Տեր Արսեն Քահանա, Հրաց Սարկավակ Սուլթանյանը Տեր Արտակ Քահանա, Եղիշե Սարկավակ Հարությունյանը Տեր Հովսեփ Քահանա, Սարգիս Սարկավակ Մկրտչյանը Տեր Դանիել Քահանա և Դավիթ Սարկավակ Հունանյանը Տեր Հարություն Քահանա։ Այս պայն հոգևոր լիցքավորումով և մեծ ուրախությամբ ընդունենք Սուրբ Հոգին շնորհները, որը եկավ և աշխվեցավ բոլոր նորաոց քահանաներուն վրա, բայց իրենց միջոցով նաև համայն ներկա հավատացյալներին և մանավանդ միապանության և հոգևոր դասին վրա։ Այսօր ինձ համար երակի տոն է սրբոց վարդանանց տոնը, որոնց բարեխոսությամբ է գոյադևել ամբողջ հայ ժողովուրդը պատմության և դարերու ընթացքին, և մեր բոլոր հաղթանակները վարդանանց ոգով է եղել։ Երկրորդ, այսօր մեծ ուրախությամբ այս խորհուրդով ունեցանք 8 նոր սպասավորներ հայ եկեղեցու անդաստանին ներս, և որոնք կոչված են մեզ հետ ծառայելու իր սպաս ժողովուրդին, իպարս Աստուծո և իքարոզություն Սուրբ Ավետարանին։ Քահանան
ինչպես իմ քարոզի մեջ ասեցի, սիրո խորուրդն է, Աստուծո սիրո խորուրդը, սեր, որը մխիթարում է փեկյալ սրդերը, որը մխիթարում եւ հուսադրում է դանչված սիրդերն, բայց նաեւ բերում է Աստուծո սերը մարդկանց ավետելու եւ ասելու համար, թե նրանք սրբանալու եւ արդարանալու են եւ փրկության հասնելու այնպես ինչպես Քրիստոսի խոստումն է մեզ բոլորիս։ Ձեռնադրության ավարտին նորաոց քահանաներն իրենց անդրանիկ օրհնությունը փոխանցեցին ներկաներին։ Ողջույնի ժամանակ մայրաթորի միաբանները եւ ներկա հոգեվոր դասը առաջնորդությամբ ամենայն հայոց կաթողիկոսի բարձրացան Սուրբ Խորան եւ շնորհավորեցին նորաոց քահանաներին, համբուրելով նրանց միռոնաբույր ճակատներն ու ձեռքերը։ Միշտ պիտի փառք տանք Աստծուն, գոհություն մատուցենք Աստծուն, որ Տերը անարժաններից արժանի է դարձնում իր քահանաները կոչվելու, արժանի է դարձնում իր շնորի տնտեսները լինելու եւ իր հոտը հովելու։ Ես նաեւ լինելով զինված ուժերի հոգեվոր առաջնորդության գնդերեց, վստահեցնում եմ, որ պետք է կատարեմ ամենը, ամեն հնարավորը, որպեսզի եւ իմ ժողովրդին եւ իմ հայոց բանակին բերեմ ամենակարևորը եւ ամենացանկալին։ Աստված թող զորացնի բոլորիս։ Հոգևոր պայքարների մի ընթացք էր, երկար, երկարատև, եւ հասանք այս բաղձալի օրվանը։ Արժանացանք քահանայի աստիճանին։ Լիաննա Չիչակյան, Մեսրոպ Ավետիսյան, Տիգրան Մինասյան, Հարություն Տովանյան, Եկեղեցական Կյանք։ Փետրվարի 24-ին Թբիլիսիի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցում հանդիսապետությամբ վիրահայոց թեմի առաջնորդական տեղապահի մատուցվեց պատարագ, նվիրված Սրբոց Վարդանան զորավարների եւ 1036 վկաների հիշատակի օրվան։ Պատարագիչը Վիրապ Քահանա Ղազարյանն էր, քահանան եւ հոգեվոր դասը աղոտ բարձրացրին առաջնորդանիստ տաճարի Սրբոց Վարդանանց անունը կրող խորանում։ Իր քարոզում Տեր Հայրը արժևորեց հայրենասիրությունը, ոգու արիությունը, հավատքին նվիրվածությունը, որ դորեց հավատացյալներին հավատարիմ նալ Ռևոնդյանց եւ Վարդանանց հիշատակին ու ժառանգությանը։ Օրնության խոսքում թեմի առաջնորդական տեղապահը հորդորեց մոտ լինել Աստծուն, ներկա գտնվել եկեղեցներում կատարվող պատարագներին եւ բոլոր ծիսակատարություններին, որովհետեւ տաճարներում են քարոզվում, պահպանվում եւ տարածվում հայրենիքը պաշտպանելու, ազգայինը պահելու, հավատքին հավատարիմ մնալու գաղափարները։ Կիրակոս Վարդապետ Դավթյանն ընդգծեց, որ Վարդանաստոնը նաեւ 44-օրյա Արցախյան պատերազմի 5000-ից ավելի զոհվածների հիշատակի օրն է։ Այդ հիշատակը նույնպես պահպանվում է ազգի ու ժողովրդի հոգում։ Հայ Սրբի նախագահությամբ կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Սրբոց Վարդանաստոնը նաև ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի անվանակոչության օրն է։ Այդ առիթով կատարվեց հայրապետական մաղթանք։ Եկեղեցին միասնաբար աղոթեց ամենայն հայոց կաթողիկոսության անսասանության ու պայծառության, վեհապար հայրապետի կենաց արևշատության ու հարգասապել հովապետության համար։ Հերմինե Հակոբյան, Զարա Ղազարյան, Սուսանա Խաչատրյան, Գևոր Պողոսով, Եկեղեցական կյանք։ Արցախի ճարտար բնակավայրը ոչ միայն Մարտունու շրջանի, այլև Լեռնային Ղարաբաղի ամենախոշոր շեն ու բարեկարգ գյուղն է եղել։ Հետո քաղաքի կարգավիճակ է ստացել, եւ ինչպես ցանկացած քաղաքում, ճարտարում եւս ակումբներ, գրադարաններ, դպրոցներ եւ տեղամասային հիվանդանոց կան։ Ճարտարը հայտնի է իր պատմական ու հնագիտական հուշարձաններով։ Չափազանց հին են այդ հուշարձանները, մի մասը թվագրվում է 4-5-րդ դարեր։ Մի փոքր հարթավայրում, մի փոքր Լեռնալանջին փռված մի քանի հազար բնակիչ ունեցող համայնքը պատմական ժամանակներին է կապում անգամ նոր եկեղեցին։ 2018-ին օծված սրբավայրը Սուրբ Վարդանի անունն է կրում։ Կառուցվել է հանուն Արցախի իրենց կյանքը զոհած հերոսների հիշատակի։ Վարդանանց նվիրված եկեղեցական տոնին մատուցվող ուխտի պատարագին այս տարի ներկա էր Արցախի թեմի առաջնորդը։ Պատարագիչը եկեղեցու հոգևոր հովիվ Մխիթար Քահանա Հարոյանն էր։ Տերհայրը ձեռնադրվել է 2020-ի աշնանը։ Պատերազմից օրեր առաջ, այնուհետև նորին սրբության տնօրինությամբ, ծառայությանը նշանակվել Արցախում։ Վարդանանց պատերազմին ծաղկեցին Քրիստոսի սիրո վարդապետության հունդերը Հայաստանում, նշեց պատարագիչը։ Այդ պատերազմում հայերը հոգևոր հարության եւ անմահության ճանապարհն ընտրեցին։
Հոգևոր սխրանքի ուժը հարկավոր եղավ նաև Արցախյան ազատագրական պատերազմներում։ Մարդ անպաշտպան է առանց հավատքի։ Ես չեմ կարծում, որ մեր հաղթանակները դա մարդու հաղթանակ է, դա Աստծո հավատքով հզորացած մարդու հաղթանակ է։ Կամանդոս ինքը իր բոլոր զինվորների վրա խաչ-խաչ դրեց եւ խաչի հավատքով բարձրացավ այդ անհնարին թվացող խնդիրը լուծեց, Շուշին վերադարձրեց մեզ։ Ճարտարը սահմանագից է, նշանառության տակ, այստեղ պատերազմը երբեք չի դադարում։ Բժշկուհին ասում է, մոմ է վառել ամեն ճակատ գնացողի համար։ Վերջին պատերազմը հիվանդանոցում վիրավորների հետ եւ եկեղեցում է անցկացրել։ Բժշկելու գործում ես առաջնորդվում եմ Աստծո հավատքով, որքան դժվար է հիվանդը, այնքան շատ եմ ապավինում Աստծուն եւ ինքը իսկապես ինձ օգնում է, իսկապես սատարում է ինձ, ուժ է տալիս։ Ազգային եկեղեցական այս մեծ տոնը մեր ինքնության, Քրիստոսի հանդեպ հավատարմության եւ դեպի հավիտենականություն քայլող մեր ժողովրդի տոնն է, ասաց Արցախի թեմի առաջնորդը։ 1500 տարի առաջ Վարդանանք եկեղեցու հետ միավորված ժողովրդին համախմբելու եւ պետությունը պաշտպանելու օրինակ դարձան։ Որպես օրինակ Վարդանանք պետք է մենք սովորենք, ինչպես նախկինում այդ իշխանական տները համախմբվեցին պետության շուրջ, այսօր այդ իշխանական տները դա կլինի մեր գիտության ակադեմիան, դա կլինի մեր պետական համալսարանը, մեր մտավորականությունը, մեր եկեղեցին եւ բոլոր այն կառույցները, ովքեր պետականամետ ծրագրեր ունեն, ահա համախմբել եւ փրկել մեր Արցախը, փրկել մեր Հայաստան աշխարը Վարդանանցի օրինակով։ Պատարակից հետո Վարդանանց տոնը շարունակվեց մշակութային միջոցառումներով։ Սահմանային ճարտարի մշակույթի տունն ասես Երևանի օպերային թատրոնի մանրակերտը լինի։ Տուֆաշեն շենքով եւ նրա հեղինակով ամբողջ Արցախն է հպարտանում։ Նախագծողը Թամանյանն է, ոչ թե հայրը, այլ որդին։ Այդ նշանավոր շենքում հանդիսանքը նվիրված էր թե Վարդանանց տոնին, թե Արցախյան շարժման 34-րդ տարեդարձին։ Միջոցառմանը կատարվեցին նաև Սայատնովայի ստեղծագործությունները։ Այս տարի լրանում է նշանավոր բանաստեղծ աշուղի ծննդյան 300-ամյակը։ Հերմինե Հակոբյան, Վարդուհի Բաղդասարյան, Տիգրան Գասպարյան, Եկեղեցական կյանք։ Նոր Նորքի հայրենիաց տան հետնաբեմում ենք։ Սաները պատրաստվում են համերգի։ Վարդանանց տոնի արթիվ կազմակերպված այս փակ համերգը հայոց բանակի եւ զինվորների պատվին է։ Առաջին շարքերում պատվավոր հյուրերն են Վազգեն Սարգսյանի անվան համալսարանի կուրսանտները։ Զինվորական համազգեստի աջ անկյունում կուրսանտները կրում են Աշոտ Երկաթ Խաչ կրծքանշանները։ Ուսումնառության տարիներին դու բացի ցանկությունից նաեւ մեծ շափով արտարվածություն ես զգում, որ դառնաս լավ մասնագետ հետագայում, որտեղ կարող է հենց քեզանից է կախված քո ընտանիքի, քո երկրի, ազգի ճակատագիրը։ Ոչ թե կարևորագույններից մեկն է, այլ կարևորագույններից առաջնայինն է հայրենիքի պաշտպանի գործը, ու հայրենիքը պաշտպանելուց, ընտանիքը, հարազատներին պաշտպանելուց ավելի կարևոր ու թանկ բան չկա։ Հանուն հավատի եւ հանուն հայրենիքի նահատակված Վարդանանց հերոսներին հայ ժողովուրդը սրբացրել է։ Վարդան, Գարեգին, Մհեր, Սուրեն, Գոր, Խաժակ, Շուշանիկ, Սահականույշ, Եղիշե, Մեսրոպ։ Այս անունները կրող մարդկանց Վարդանանց տոնին շնորհավորում են որպես նրանց ավանակոչության օր։ Պետրոս Սարգսակյան Ղազարյանը գնդերեցության երկամյա պարտադիր ծառայության ժամկետը լրանալուց հետո էլ շարունակում է ծառայությունը զինված ուժերում։ Վարդանանք ցույց են տալիս քաջ կռվող, մարտնչող, հանուն հավատի, հանուն իրենց հայրենիքի պատրաստ նահատակության պսակը կրելու քրիստոնյայի ճշմարիտ կերպարը։ Ամեն տարի Նորքի հայրենիաց տանսաները ազգային եկեղեցական տոներին պատրաստվում են տոնական համերգներով, միջոցառումներով, ներկայացումներով։ Սաներն ասում են, որ իրենց այս ելույթը տարբեր է, հանդիսատեսը իրենց խաղաղությունն ապահովողն է։ Նրանք մեր ազգի պաշտպաններն են եւ պատասխանատվությունը կրկնակի ավելի մեծ է։ Իհարկե բոլոր համերգների համար մենք մի քիչ անհանգստանում ենք, բայց զինվորների համար կարծես թե մենք ավելի շատ ցանկանում ենք, որ ավելի լավ պահենք, քան որ նրանք մեր հերոսներն են։
Հայորդյաց տունը 750-ից ավելի սան ունի։ Այստեղ գործում են պարային, կրկեսային դպրոցներ և երաժշտական, պարային, սպորտային, դեկորատիվ, կիրառական արվեստի բաժիններ։ Նախնական մասնագիտական կրթություն ստանալուց հետո Հայորդյաց տան սաները կրթությունը շարունակում են բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Սարա Ղազարյան, Հարություն Դոլանյան, Եկեղեցական կյանք. Thank you.